Չապրել հայկական Արցախում դա դեռ չի նշանակում փակված համարել Լեռնային Ղարաբաղի ինքնորոշման բնիկների հայրենիքի վերադարձի հարցերը։ Հիմա այդ իրավունքը դեռ գոյություն ունի։ Միջազգային իրավունքի փորձագետ Ռաֆի Ֆիլիպ Խալֆայան Արցախների վերադարձի մասին իրավական կարծիք է հրապարակել տալով վիճահարույթ 5 հարցի պատասխան։ Գաբացուսեմ, որ իրավական եւ քաղաքական ուրեմն ռեալիստ իրավունք մնե։ Երրորդ, գործեմ ավացուցել, որ ոչ թե գործեմ, բայց որովհետև այսպես է, անհատական եւ կոլեկտիվ իրավունքը վերադառնալու նույնն է, այսինքն դարբերություն չի գա։ Փորձագետն իրավական կարծիքում հակադարձում է իշխանության այն թեզին, թե փակված է Արցախի հարցը, ինչը կնշանակի հայության կործանում։ Արցախի հարցը ամբողջ հայության հարցն է եւ նույնիսկ Հայաստանին հարցը։ Եթե մեկը գարձե, որ խաղաղության գրնանք ունենալ, առանց որ Ադրբեջանը դադաբարդվի, հաստացի կայացած պետությունը, որ գտնվում էր միջազգային ճանաչման գործընթացում, զրկված է տարածքից ու էթնիկները ենթարկվել են բռնի տեղահանման, եւ հետեւաբար ըստ Սիրան Սահակյանի, ինչ պայմաններում է հնարավոր լուծել Արցախի ինքնորոշման հարցը։ Առանց վերադարձի չի կարող լինել ինքնորոշում, Արցախի ինքնորոշումը բացառապես կարող է կայանալ հենց Արցախի տարածքի վրա եւ որևէ այլ վայրում հնարավոր չէ այդ իրավունքի իրականացումը։ Հայաստանն Արցախի հարցում պարտվել է քաղաքական եւ ռազմական դաշտում, Ադրբեջանը ճիշտ դիվանագիտություն է բանեցնում ճնշումներ գործադրելով, որ Հայաստանի իշխանությունը հետ քայլ կատարի իրավական դաշտում։ Սա է պատճառը, որ նրանք ճնշում են հայկական կողմին հրաժարվել իրավական պահանջատիրությունից եւ ապավինել բացառապես քաղաքական ճանապարհով ձեռք բերված պայմանավորվածություններին, որոնք ցավոք սրտի չեն կարող թույլ պետությունների պարագայում արտացոլել վերջիններիս պետական եւ ազգային շահերը։ Սիրան Սահակյանը կարևորում է, որ Հայաստանը մասնակցի Բաքվում կայանալի COP29-ին մակարդակը խնդիրները խորքային ներկայացնելու բացառիկ հնարավորություն է համարում։ Հայաստանը ներկա գտնվելով այս միջոցառմանը պետք է օգնի, որպեսզի միջազգային հանրությունը լավ տեղեկանա իրադարձությունների, խախտումների վերաբերյալ եւ դիվանագիտական աշխատանքի միջոցով հասնի ավելի կոշտ արձագանքի հենց միջազգային հանրության կողմից։ Սա կարևոր պլատֆորմ է ճիշտ աշխատանք տանելու համար։ Ըստ Սիրան Սահակյանի, հնարավոր է, որ COP29-ից առաջ Ադրբեջանը մարդասիրական ժեստ ցուցաբերի եւ ազատ արձակի հայ գերիներին, խոսքը Արցախի ռազմաքաղաքական ղեկավարությանը չի վերաբերում։ Առանց դատապարտման ակտերի, ադրբեջանական դիրքորոշումների դատական հաստատման այս անձինք չեն կարող հայրենադարձվել, բացի այդ նրանցից կորզվում են ցուցմունքներ, որոնք օգտագործվում են նաեւ միջազգային դատական գործընթացներում, այս պրոցեսը ավարտված չէ։ Արմեն Հովակիմյան, Գևոր Դարբինյան, լրաբեր։